Շնորհակալություն հարցի համար։ Այո, շատ կարևոր հարց եք բարձրացնում, պարոն Բագրատյան։ Պետք է նշեմ, որ Արմավիրի եւ Արարատի մարզում Արաքսի գետաուղատային հատվածներից արդյունահանման իրավունք ունեն այս պահին տրված է 18 արդյունահանման իրավունք, որից 6-ը պատկանում է մի կազմակերպության, մնացածը այլ կազմակերպություններ են։ Ինչ վերաբերվում է այն կազմակերպություններին, որոնք խախտումներ են թույլ տվել կամ ոչ բարեխիղճ են իրականացրել իրենց գործունեությունը, ես այս պահին ձեր թույլ տվությամբ պետք է չբարձրաձայնեմ, քանի որ իմ տեղեկություններով կան քրեական գործեր հարուցված այդ տարածներում կատարված գործունեությունների հետ կապված, և իմ կողմից ինչ որ բան բարձրաձայնելը սխալ կլինի, հաշվի առնելով, ինչպես պարոն Թունյանը նշեց, անմեղության կանխավարկածը։ Դրա համար ձեր թույլ տվությամբ այդ մասը անցնենք։ Երկրորդը, ինչ վերաբերվում է հիմքերին, հիմքերը այն է, ինչ այս պահին ես, մեր գործընկերները նաև տեղում այցելելով այն պատկերը, ինչ որ տեսան, դա է։ Դրան նաև ավելանում է վարչական իրավախախտումները արձանագրելու և նվազ հնարավորություններ ունենալը, և մենք այս նախագծով ոչ թե հիմա ենք արգելում Արաքսի հունից ավազի արդյունահանումը, այն արգելված է եղել միշտ, մենք հիմա կարգավորում ենք այդ մեխանիզմները, թե ինչպես պետք է աշխատեն, ինչպես պետք է միասին համագործակցեն ազգային անվտանգության ծառայությունը, որը հանդիսանում է սահմանային շերտերի հողերի հետ կապված լիազոր մարմին, և ընդերքի ոլորտում վերահսկողություն իրականացնող պետական մարմինը, տեսչական մարմինը, ինչպես պետք է համագործակցեն, և լիազոր մարմնի, այն է տարածքային կառավարման և ենթակառուցվածքային նախարարությանը, ներկայացնեն համապատասխան փաստաթղթերի փաթեթը, որով կկասեցվի դադար գործունեությունը մինչև այն պահը, երբ որոշում կայացվի վերջնական վարչական իրավախախտման մասով, իսկ երկրորդ և առաջի անգամ կտուգանվի 5 միլիոն դրամով, իսկ երկրորդ անգամ իր ամբողջ գործունեության ընթացքում խախտում թույլ տված կազմակերպությունը ընդհանրապես կդադարեցվի, ընդհանրապես կզրկվի լիցենզիայի իրավունքից, իսկ ընդերքի մասին օրենսգրքով զրկված կազմակերպությունը այլևս իրավունք չի ունենա դիմելու ընդերքօգտագործման իրավունք ստանալու տարածքային կառավարման ենթակառուցվածքային նախարարություն։ Խնդրեմ, պարոն Բագրատյան։